կաթնաշորով սուֆլե, ալյուր 1.5 բաժակ, ձու 4 հատ, կաթնաշոր 2 տուփ, սերուցքային սպրեդ 50 գրամ, թթվասեր 5 ճաշի գտալ, շաքարավազ 150 գրամ, փխրեցուցիչ 1/2 թեյի գտալ և վանիլին 1/2 թեյի գտալ։ Պատրաստման եղանակը. Խորը տարայի մեջ լցնել մոտ 1/2 բաժակ ալյուր, վրան ավելացնել 50 գրամ կարագ, պատարագաղով տրորել, ստանալ փշրանքներ։ Այնուհետև վրան ավելացնել 3-4 ճաշի գտալ շաքարավազը, 3 ճաշի գտալ թթվասերը, փխրեցուցիչը, հունցել և փափուկ խմոր դարձնել։ Թողնել, որպեսզի այն հանգստանա։ Միջուկի պատրաստման եղանակը. 4 ձվի դեղնուցները տեղափոխել խորը տարայի մեջ, վրան ավելացնել 5 ճաշի գտալ շաքարավազ և հարիչով լավ հարել։ Այնուհետև ավելացնել վրան 2 ճաշի գտալ թթվասեր և 2 տուփ կաթնաշոր։ Շարունակել հարել։ Ընթացքում ավելացնել նաև վանիլինը։ Սուֆլեի պատրաստման եղանակը. 4 ձվի սպիտակուցին ավելացնել մնացած շաքարավազը և հարել այնքան, մինչև որ ստացվի պին բեզեանման զանգված։ Խմորը բացել և փռել հրակայուն տապակի մեջ, եզրերը բարձրացնել։ Ծակծկել խմորի հատակը, այնուհետև միջուկը հավասարաչափ տարածել խմորի վրա, որից հետո միջուկի վրա տեղավորել բեզեն, գթալի օգնությամբ ձևավորելով։ Աղանդերը տեղափոխել ջեռոց, թխել 25 րոպե, 170 ջերմաստիճանի ներքո։